Մենք հավատում ենք Աստծո խոսքին, մենք այն մարդիկ ենք, որ հավատում ենք Աստծո խոսքին։ Ամեն։ Դե ամբողջս ջիրքը Աստծո խոսքն է, ամբողջ ջիրքը հիմա չեմ էլ հասցնի կարդալ, բայց մի քանի տեղ ուզում եմ ասեմ։ Աստված ասում է, որ կա հոգևոր կյանք և կա մահ, կա դրախտ և կա դժոխք։ Ովքեր սրան չեն հավատա, նրանց կյանքը երբեք հնարավոր չի, որ ուղղվի, որտեղ մարմնի ինչ որ բրդի, ինչ որ ցանկան են էլ կանեն, բայց ովքեր որ կհավատան, չեն կարող չպատրաստվել։ Դրա համար ասում, հավատքը առանց գործի մեռած, հավատքը չի կարող գործ չանել։ Ես մեկ-մեկ ասել եմ, հիմա էլ ասեմ, եթե ասեն հիմա այս շենքը պաժարանգել, ով որ հավատա, չի կարա նստի, դրից չկարնա, լուսամուտից կթռնի, այսինքն հավատքը կմղի ինչ որ մի բան անելու, այդ բանից ազատվելու։ Իսկ եթե չհավատա, կվարվի նոր, կասի, վայ, գլխին կխփի։ Նենց որ հավատքը մեզ պետք է մղում տա ինչ որ բան անելու, եթե հավատում ենք։ Դե հավատում եմ, որ հավատում եք, շնորհակալ եմ Աստծուն։ Դե հիմա եթե հավատում ենք, երկու տեղ ուզում եմ ներկայացնեմ։ Մարկոսի ավետարանի 10-րդ գլխի 23 և 24 համարները ուզում եմ ներկայացնեմ։ Հիսուս իր շուրջ նայելով ասաց իր աշակերտներին, ինչքան դժվար է Աստծո թագավորությունը մտնել նրանց, որ հարստություն ունեն։ Աշակերտները զարմացան նրա խոսքերի վրա, բայց Հիսուս նորից շարունակեց և նրանց ասեց. Որդիակները, որքան դժվար է Աստծո թագավորությունը մտնել իրենց հարստության հուսացողներին, դյուրին է, որ ուխտ ասեղը ծաճից անցնի, քան թե հարուստը Աստծո թագավորությունը մտնի։ Բայց ում կանգառնեմ սրա վրա, որքան դժվար է նրանց համար Աստծո թագավորությունը մտնել, որոնք հուսացել են իրենց հարստությանը։ Հարստությանը հուսալ նշանակում է իրանց կյանքը տեսնում են դրա մեջ, իրանք կարծում են դրանով պիտի ապրեն, եթե հանկարծ այդ հարստությունը պակասի կամ չլինի, իրանք էլ կյանք չեն ունենա, այսինքն իրանց հույսը Աստծո վրա չի, իրանց կապը Աստծո հետ չի, իրանց հավատքը Աստծո վրա չի, իրանց հավատքը իրանց հարստության վրա է։ Հիմա ես այս հարստություն ասած եմ, ուզում եմ մի քիչ այս ձևով ներկայացնեմ։ Հարստություն չհամարենք միայն փողը կամ միայն տունը, ավտոն և այլը։ Հարստություն կարելի համարել նաև մեր ձեռքերը, մեր ոտքերը, մեր կարողությունները, այսինքն ոչ թե միայն փողի կարողությունները, այլ ֆիզիկական կարողությունները, հոգևոր կարողությունները, կարող ենք սենց համարել հարստություն։ Ես իմ ձեռքը իմ հարստությունն է, իմ կարողությունը իմ հարստությունն է։ Եվ կարծում եմ, էդ էլ է մտնում սրա մեջ։ Ովքեր, ես հիշում եմ մեկը, որ ասել, իմ բիլակը, իրա հույսը իրա բիլակի վրա էր, մի քանի օր հետո պարարը ինչ կպեց այդ բիլակը, թուլացավ, այսինքն իրա հույսը, այսինք դրանից հետո հույսը կնոջ վրա էր, կինը, որ աշխատի իրան պահի։ Հիմա, որչափ դժվար է նրանց համար, ովքեր հուսացած են իրենց հարստությանը կամ իրանց ունեցածին։ Բայց մի բան հրճակեմ, հայտարարեմ, քրիստոնեությունը զոհաբերությունը։ Չեմ ուզում ասեմ զոհաբերության կրոնը, որտեղ քրիստոնեությունը կրոն չի, քրիստոնեությունը կյանքը, քրիստոնեությունը այն կյանքն է, որ Աստված խոստացել է մարդուն։ Ով որ քրիստոնյա չի, այդ կյանքը չունի, իսկ ով որ մատերեսային քրիստոնյա, այն էլ չունի։ Նրանք ունեն, ովքեր իսկապես ապրում են Քրիստոսի խոսքով, նրանք կարող են ունենալ այդ կյանքը, կրկնում, քրիստոնեությունը կյանքը, բայց աստվածային կյանք, նոր կյանք, հաղթած կյանք, հավիտենական հույս ունեցող կյանք։ Մենք հավատում ենք, որ այս աշխարհի մեջ, երբ որ ես մեր աշտերը փակենք, մեր աշտերը գբացենք լույսի մեջ, քրիստոնեությունը ես խոստումն է տալի, առանց Քրիստոսի այս բանը հնարավոր չի, եթե ոմանք էլ կարծում են հնարավոր է, խաբված են, առանց Քրիստոսի հնարավոր չի։ Հիմա հաջորդ տեղ, որ ներկայացնեմ, արդեն բավականին դժվար տեղ է, բայց ասի, շարունակում Հակոբ եղբոր խոսքը, լուծի չարչարանքի համար ասեց,
Հիմա դրանից այն կողմ էլ կա, որ կարդամ կտեսնեք։ Նույն Մարկոսի հավետարանի 9-րդ գլխի 42-ից մինչև երևի 46-ը կարդամ։ Եթե քո ձեռքը քեզ կգայթակղեցին, կտրի նրան։ Լավ է քեզի պակասավոր մտնել կյանքը, քան թե երկու ձեռք ունենալ ու գեհենը գնալ չմարելու կրակի մեջ, ու նրանց որդը չի մեռնի ու կրակը չի մարի։ Եթե քո ոտքը քեզ կգայթակղեցին, կտրի նրան։ Լավ է քեզի կաղ մտնել կյանքը, քան թե երկու ոտք ունենալ ու գեհենը ձգվել չմարելու կրակի մեջ, ու նրանց որդը չի մեռնի և կրակը չի մարի։ Եթե քո աչքը քեզ կգայթակղեցին, հանի նրան։ Լավ է քեզի մեկ աչքով Աստուծո հակառակորդություն մտնել, քան թե երկու աչք ունենալ ու կրակի գեհենը ձգվել, ու նրանց որդը չի մեռնի և կրակը չի մարի։ Կարծում եմ բոլորդ կարդացել եք, բայց մենք մի բացատրություն ունենք։ Այս որ ասում է աչք, ձեռք, ոտք, հաստատ այս աչքի, այս ձեռքի, այս ոտքի մասին չի։ Թե չէ հիմա մենք մեզից շատերը պտի։ Ես հիմա չեմ ասում, սենց ծերիստեր լրիվ կբացատրեմ, բայց գոնե մի քիչ ուզում եմ սենց առաջ գնանք, էլի։ Այդ քիչ առաջ ինչի կարդացի հարստության մասին։ Ես հավատում սա այն քո հարստության մասին է, այն քո ունեցածի մասին է, որը քեզ ճերակրում է, որը քեզ շարժում ես աշխարհում, որի վրա դու հիմք ունես, որով դու շարժվում ես, որով դու հաստատուն ես, երկրային քո ունեցածը։ Կարեցա ասեմ, երկրային քո ունեցածը։ Եվ ոչ թե կարող ասա լինի ձերք ոտք, կարող լինի մարդ, որը քո քեզ են ոտի ուրա կանգնեցնողն է, մարդ, որը քո աշխատող ձերքն է, մարդ, որը քեզ առաջնորդողն է, մարդ, որ քո կյանքը կապված է իր հետ, կամ մարդ, կամ մարդիկ, ընտանիք, ունեցվածք, ընկերություն, բարեկամություն, հարուստ քերի եւ այլն։ Նենց որ ես հավատում եմ, որ այո, մեր այս սովորական, այսինքն եթե գայթակղեցին էլ հասկանում եք, չէ՞ ինչա։ Գայթել հայկական հին բառը որ նշանակում է սահել, ընկնել։ Հիմա եթե մի բան քեզ գցում է, եթե մի բան քեզ Աստծո ճանապարհից գցում է, դու դրա մեջ լինելով չես կարողանում հաստատ քայլել Աստծո ճանապարհով, ընկնում ես։ Իսկ որ ընկնում ես, ընկած մարդը ուժ չունի ինչ որ մի բան անելու։ Ամեն ընկնող մարդը ուժ չունի։ Ես մի հատ պարզ օրինակ ասեմ, ցեզից ոմանց էլ կլինի, ես ավտո շատ եմ բրդել, իմ անվանց ձմեռները։ Եթե ոտքերի տակ սառույց է, չես կարող բրդես։ Ավտո չլինի, մի փոքր երեխու խաղալի չլինի, չես կարող բրդես։ Պետք է ոտքերի տակ ամուր լինի, որ կարողանաս, այսինքն չգայթես, չսահես, ամուր լինես, որ կարողանաս մի գործ անել։ Հիմա ասում եմ, եթե մեկը քեզ գայթակղեցնում, այսինքն քեզ սահեցնում է, քեզ քցում է, դու դրա վրա չես կարող հաստատուն կանգնել, ավել լավ է էտի կտրես, քան թե տենց էլ դու սահես, այդպես կնգնես կրակի մեջ։ Եվ ստեղ շատ նս դիպուկ է ասում, հավիտենական կրակը։ Լսել եք սենց արտահայտությունը, ասում եմ, մեռնեմ, պրծնեմ։ Այստեղ ասում եմ, ոչ թե մեռնես կպրծնես, մեռնես հենց ընգնելու սենց կրակի մեջ, որին վերջ չկա։ Այդ որդն էլ չի մարում, ասենք քո են եսն էլ չի պրծնում, անընդհատ տանջվում է։ Հիմա ասում եմ կտրի, քեզ գայթակղեցնողին կտրի։ Հասկանալի արդեն, միտքը որն է, քո հույսը դրա վրա մի դիր, քո հույսը դիր Աստծո վրա։ Եվ ընտրություն կա քո համար, կամ Աստծո թագավորությունը, ասում ավելի լավ է պակասավոր մտնես Աստծո թագավորությունը, քան թե էտի ունենաս և էտաս կրակի մեջ։ Իմ համար ընտրություն Աստծո թագավորությունն է։ Ես կարծում եմ ստերկասները հենց այդ մարդիկ են, որ ընտրել են Աստծո թագավորությունը։ Ես ուզում եմ մտնեմ Աստծո թագավորության մեջ։ Ես չեմ ուզում Աստծո թագավորությունից դուրս գալ, որտեղ Աստվածային կյանքը իր թագավորության մեջ է։ Աստծո բոլոր խոստումները իր թագավորության մեջ են։ Հիմա ասում եմ ավելի լավ է թեկուզ պակասավոր, այսինքն այն ունեցվածքդ, որ ունեիր, առանց այդ ունեցվածքի մտնես Աստծո թագավորություն, քան թե այդ ունեցվածքի հետ էթաս կրակի մեջ։ Կարծում շատ պարզ է, բարդը գիտեք որն է, այդ ունեցվածքի կտրելն է բարդ։ Բայց քրիստոնեությունը զոհաբերություն է։ Եթե դու չզոհաբերես, հինգ տականին նայեք, որ մարդիկ
արչարային բերում զոհաբերում, ոչ խարային բերում զոհաբերում, խոյ, նոխազ եւ այլն։ Դրանք հո ընցնես մի հատ քարի կտոր չէին, արժեքավոր բաներ էին, չէ՞։ Ապրուստ էին, տարիներով մարդիկ աշխատում էին այդ անասուններին մեծացնում էին։ Այսինքն մարդիկ իսկապես իրանցից կտրում էին։ Բայց նրանք համեմատած այս կտրելուն ավելի փոքր են։ Քրիստոնեությունը ավելի մեծ բան է պահանջում, որ մեզանից կտրենք։ Շատ անգամ ավելի մեծ բան։ Եվ ինչ մեկ Պողոս այսպես հայտարարություն արեց. Նույնիսկ այն ինչ որից շահ էր, վնաս համարեցի, որ Քրիստոսին շահել։ Այսինքն Քրիստոսին շահելու համար ես էլ չեմ նայեմ ինչը թողեմ, ինչ չթողեմ, ամեն բան եմ թողել։ Եվ ես 10-րդ գլխի մեջ, որը ես կարդացի այդ հարստության մասին, դրա մասին որ շարունակենք, Պետրոսն ասում է, մենք ամեն բան թողեցինք և քո հետևից եկանք։ Սա է քրիստոնեությունը։ Եթե ինչ-որ բան չես թողել, դու Քրիստոսի հետ չես կարող միանալ։ Թողելով է, որ դու միանաս Քրիստոսի հետ։ Մեր քրիստոնեական կյանքը պիտի զոհաբերություն լինի։ Եթե մի բան չես զոհել, լավ նայի, Քրիստոսի հետ ես թե չէ։ Քրիստոսը գործունի նրանց հետ, ովքեր զոհել են։ Ինչի համար կարող ասեք, ինչի զոհեմ, հնարավոր չի համ այդ հարստությունն ունենամ, համ Քրիստոսին ունենամ։ Դեստե ասում է, եթե գայթակղեցնում, այո, եթե քո ունեցվածքը չի գայթակղեցնում, կարաս չզոհես։ Եթե քեզ սահեցնում, եթե քեզ խանգարում, բայց եթե կընդունենք, այս աշխարհի շատ բաներ խանգարում են մեզ։ Եվ ուզում եմ մի քիչ էլ շարունակեմ ես ուղղությամբ։ Գիտեք, որ մենք մեղքի բնությամբ ենք ծնվել, մեր մեջ մեղքի բնություն կա։ Միակ Քրիստոսն էր, որ երկիրացնվեց առանց մեղքի բնության, որովհետև Սուրբ Հոգու ծղացավ։ Մենք մնացած բոլոր մարդիկս մեղքի բնությամբ ենք ծնվել։ Ես գիտեք ինչի համար եմ ասում։ Մեղքի բնությունը մեզ ձգում է դեպի մեղքը։ Լավ նայեք, մարդը մեղքը ավելի հեշտ է գործում, քան թե արդարությունը։ Պետք է ջանք թափես, որ լավ գործանես։ Բայց առանց ջանքի իրան մեղքը գալիս է, որտեղ մեղքի բնությունը մեր մեջ կա, այդ անտենան կա մեղքի ձգող, մագնիսը, լավ, մագնիսը ասեմ։ Դրա համար, եթե մենք այս դեմ չկանգնենք դրան, այս քայլը չանենք զոհաբերության, մեղքից մեղք կծնի, մեղքը կգա, կգայթակղեցնի մեզ, գիտեք, Կայենի, որ Աստված ասեց, մեղքը դրան մոտ է և քեզ նա հրապուրում է։ Եթե դու չիշխես, ասենք եթե չտրորես նրա գլուխը, ինքը քեզ կհրապուրի և կգցի իր իշխանության տակ։ Եվ վերջապես մի հատ էլ միտք եմ ուզում ասեմ, սա իմ կարծիքն է, ուզում ասեմ աստվածաբանական չէ, էլի, ոչ մի հետ չեմ խորհրդակցել, իմ կարծիքն է, զուտ։ Հիսուսը, այո, մեղքի բնություն չուներ, Հիսուսը մեղք չգործեց։ Եբրայեցիների թղթում գրված է, նա մեր նման բոլոր չարչարանքներին հաղորդ եղավ, բայց առանց մեղքի։ Բայց մի բան եղավ, Գեցսեմանիի պարտեզում նա համաձայնվեց, որ մեր բոլորի մեղքերը դրվի իր վրա։ Եկավ մի պահ, ինքը Սատանայի առջև, ամբողջ հոգևոր աշխարհի առջև դարձավ մեղավոր։ Բայց ոչ թե ինքն էր այդ մեղքերը գործել, այլ մեր գործերի համար ինքը դարձավ մեղավոր։ Լսել եք, չէ՞, մի հատ պատմություն կա, երկու աղբեր, մեկը հավատացյալ, մեկը անհավատ, որ ես անհավատը մարդ հասպանում, ընկել են իր հետևից, գալիս է իր հավատացյալ աղբոր մոտ, ինչ անի հավատացյալ աղբեր, ասում է, մեր շորներս փոխենք, շորերը փոխում են, և երբ որ բռնողները գալիս են, տենում են արյունոտ շորերը ում վրա է, նրան են բռնում, բայց արյունոտ շորերը արդար աղբոր վրա էր, և իր աղբոր փոխարեն ինքն է հետում պատիժը կրելու։ Հիսուս ես արեց, մեր արյունոտ հագուստը ինքը հագավ։ Այսքանը ասում եմ նոր, իմ միտքը հլը չեմ ասա, իմ միտքը հետևյալն է, երբ որ Հիսուսը մեր մեղքերը վերցրեց իր վրա, ես հավատում եմ, որ ինչպես հիմա մեզ մեղքերը գայթակղեցնում են,
ուշադիր լսեք, ինչպես հիմա մեզ մեղքերը գայթակղեցին մեն, այսինք ձգում են դեպի աշխարհ, ձգում են դեպի մեղք գործել, ձգում են անօրինության, այդ պահին Հիսուսին էլ կարող էին գայթակղեցնել, բայց այն որ այ հիմաստեք արդած Հիսուսը մեզ է հանձնարարում, ինչ որ քեզ գայթակղեցնում է կտրի, Հիսուսը այս քայլը ինքը արեց, Հիսուսը այդ մեղքերը վերցրեց ու տարավ գամեց խաչի, այսինքն ոչ թե որոշեց մի քիչ էլ ես մեղավոր կյանքը ապրեմ, այլ որոշեց, որ սա կտրեմ, հասկացաք տարբերությունը ժողովուրդ, ոնց որ հիմա Աստված մի հատ մարգարեի միջոցով ասի, կներեք, էլ շատ կոպիտ օրինակ եմ ուզում ասեմ, բայց միտքս հասկանալու համար, այլևս սեռական հարաբերությունը մեղք չեմ համարում, ինչ ուզում եք արեք, քանի օքի կետան կսկսեն ինչ-որ բաներ անել, ովքեր կտրել են էսի, չեն անի, բայց ովքեր չեն կտրել, կվազեն, հասկացաք, ովքեր չեն կտրել, կվազեն, կասեն, հազիվ իրավունք չեմ ստացել, իսկ ովքեր կտրել են, չեն անի, այո, Հիսուսին էլ երևի մղում էր, դե գնա, սկսի, բայց 30 տարեկան էր, 33 տարեկան էր, ինքը այս աշխարհի վրա հենց շատ կյանք կարող էր ապրել, բայց նա կտրեց, ինչ որ մեզ է հանձնարարում, ինքը արեց, և ասում է կտրի, այն ինչ որ քեզ ցանկության է տանում, այն ինչ որ քեզ Աստծո ճանապարհից դուրս է տանում, կտրի, ինչքան ուզում ա, ինչի համեմատեց աշտի, ձերթի, ոտի հետ, որովհետև շատ դժվար ա աշկը հանելը, ուրիշի չէ քո, շատ դժվար ա քո ձերը կտրելը, շատ դժվար ա քո ոտը կտրելը, ինչքան ուզում ա դժվար լինի, այն կրակը շատ անգամ ավելի դժվար ա, քան թե հիմա, որ ես կտրեմ այդ բաները իմ կյանքից, Փառք Աստծո ամենների համար, դե ուրեմն, այս զոհաբերությունը պարտավոր է քանել, այսի արդեն է արկղին ինչ, արկղին իր հերթին, այսի ձեր այս հաջորդ օրերին պետք է երևա, ինչքանով ես կտրել, եթե դու շարունակես ինչ-որ մեղքի կյանք ապրել, նշանակում է չես կտրել, այն որ բարկանում էիր շարունակես բարկանալ, ներողություն ասեմ, այն որ շնանում էիր շարունակում ես շնանալ, այն որ սուտ էիր խոսում շարունակում ես սուտ խոսել, ուրեմն չես կտրել, կտրողը այն ա որ կտրուկ իր կյանքը կփոխվի, սրանից հետո ինքը կլինի այսպես, Պողոսին նման ասի, Քրիստոսի հետ խաչը ելա, և սրանից հետո ոչ թե ապրում եմ ես, այլ Քրիստոսն է ապրում իմ մեջ, քրիստոնյայի կյանքը էս ա, քրիստոնյությունը էս ա, ոչ պակաս, ոչ ավելին, ուզում ասեմ, եթե չես կտրել, դեռ իսկական քրիստոնյա չես, եթե չես կտրել, խաբված ես, որտև եթե չես կտրել, ուրեմն դու հիմա, եթե չես ծայթակել, վաղը կծայթակես, դու ծայթակելու ենթակա ես, եթե չես կտրել, բայց եթե կտրեցիր, դու առանց ծայթակելու հաստատուն աստվածապաշտ կլնես, և աստված էլ իր հիմքը դնում այդ հաստատունների վրա, աստված շատ օրհնում ձեզ, դե ես կարծում եմ աստծուց ձեզ ասեցի,